Այն տարբերակը, որը որ այս պահին ներկայացված է, դրանով գնալը առավել քան քնտրահարույթ է։ Այսինքն համամասնական ընտրակարգին ընդհանել այն չէ, փոփոխությունը, որը որ առաջարկվում է, այսինքն առանց մարզային ներգրավվածության, առանց կոնկրետ մարզերին հստակ տեղեր հատկացնելու, ինչու՞ չէ առաջարկը եղել նաև ռոտացիոն կարգով ընտրությունները կազմակերպի, այսինքն եթե տվյալ падգամավորը չի արդարացնում ընտրողի սպասելիքները, ապա 2 տարի հետո հնարավորություն լինի փոփոխելու մեկ այլ ընտրողով եւ այլն եւ այլն։ Այսպեսի առաջարկներն եղել քննարկման փուլում է եւ մինչեւ քննարկումները չավարտվեն եւ չմտնի օրակարգ, նայն քննարկում մենք չենք կարող ասել, այսինքն հավանականությունը շատ փոքր է եւ հնարավոր է, որ հենց վարկանշային ընտրակարգով էլ շարունակեն ընտրությունը։ Դուք ռեյտինգայինով եք ընտրվել Շիրակի մարզից, մնալու եք, այսինքն քաղաքականության մեջ մնալու եք, թե ինչ որևէ կարող հնարավոր է համագործակցել։ Շատ կուսակցություններից եմ առաջարկ ստացել, քննարկումների չեմ գնացել, որովհետև այս պահին նպատակահարմար չեմ գտնում, ավելի շատ հակված եմ չշարունակելու, որովհետև մինչև բարոյական կառավարություն այս երկրում չստեղծվի, չարժի քաղաքականությամբ զբաղվել։ Իհարկե գիտեմ, որ բարոյական քաղաքական ուժերն են ստեղծում բարոյական կառավարություն, փաստացի այն ուժերը, որոնք որ մինչ օրս ստեղծվել են այդ բարոյականություն, ինչ որ քաղաքական ուժերից եք ստացել այդ առաջարկները։ Ներեցեք, թույլ տվեք չմանրամասնեմ, որովհետև կարծում եմ, որ դրա հարցը չի լուծվի։ Դուք կարծում եք, որ ներկայիս իշխանությունը նորից զբաղեցնելու է իր տեղը արտահերտ ընտրություններից հետո մեծամասնությամբ։ Չեմ կարող կարծել, չեմ ցանկանա, որովհետև եթե մի իշխանությունը կարող է քեն քշել մարդկանց հետ չգիտակցելով ժողովրդի շահեր հասկացողությունը, ապա այդ իշխանությունը ուղղակի պետք է երկրի երեսից ծրայ։ Ձեզ հետ քեն է հիշում։ Փաստացի, ինչպես տեսակ, արդեն երկրորդ անգամն է կառավարության հարցը պատասխանի ժամանակ։ Իմ հարցին պատասխանում են, որ գրավոր ներկայացնեմ եւ հարց չեն համարում պատասխանել, այն դեպքում, որ երբեւե չեմ տվել հարց, որը բխում է այդ պրիմիտիվ օրակարգերից, կեղծ ընտրությունների խաղերից կամ ինչ որ քաղաքական թեմաներից, այլ հարցեր են, որոնք բացառապես բխում են ժողովրդի եւ հասարակության շահերից, բայց իշխանությունը նախընտրում է չպատասխանել, որովհետեւ միտումնա որ այստեղ միտումը միգուցե իմ անձի հետ է կապված, բայց այս միտումը կոնկրետ կապված է ժողովրդի հետ, որովհետեւ որևէ ժողովրդավարական ծրագիր չի անում եւ որևէ կերպ չունի ասելի գյուղացիներին, թե ինչպես պետք է պարենային անվտանգության խնդիրը լուծվի, երբ որ այսօր Արցախի հողերի խնդիրը կա եւ մենք ծորենի խնդրի առաջ ենք կանգնել, Ալյուրի խնդրի առաջ ենք կանգնել եւ փաստացի կառավարությունը դեռ չի մտածել, որովհետեւ ինչպես փոփիկ ոտքերով էր այդպես էլ մնացել։ Հիաստապած չեմ, օրորի բացահայտում եմ, թե որքան կարող են պրիմիտիվ լինել։ Գիտեմ, որ մինչև արտահայտություններ դուք ներառում եք։ Բացառվում է, ես նման հնարավորություն չեմ տա իրենց կոճակ սեղմող որևէ մեկին գալ եւ զբաղեցնել այնտեղը, որը իմն է, ինձ է հարկավոր։ Գիտեմ, Հովսեփյան, տեսեք, դուք իշխանություններից խոսեցիք, օրինակ ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանը մեծ է զրուցում 3 ասաց, որ դուք այն падգամավորներից եք Իմքայելը լքած, Իմքայելը խմբակցությունը լքած, որ ոչ անցանում եւ ոչ էլ հիմա ներկայում ակտիվ չեք ձեր падգամավորական գործունեությամբ։ Ալեն Սիմոնյանին ես չեմ ուզենա անդրադառնամ, առհասարակ որևէ մեկը, երբ որ անվանական որևէ կերպ փորձում է վարկաբեկել ինձ, նախ թող վերցնի իմ անցած ուղին մինչև քաղաքականությունը, տեսնի համեմատի արդյոք կարող է համեմատել թե ոչ, անհամեմատելին, այսպես ասած, քաղաքականություն մտնելուց հետո թող համեմատի թե գործունեության առումով, թե վարկանիշի առումով, թե առհասարակ մարդկանց հետ հարաբերվելու առումով եւ հետո նոր լեզուները երկարացնեն։ Կարճ ասեմ, հա, գիտեք ամբողջ խնդիրը որն է։ Ես եմ քաղաքական ուժի վարքագծից նեղված դուրս եկել, փոխանակ ես այդ շատ այսպես վրթոված վարքագիծ դրսևոր եմ, իրանք են վրթովել։ Անգամ խորհուրդ կտամ, քայլ չանեն, հա, ու այս հասարակությունը շատ լավ տեսել է, ու եթե ես անընդհատ չեմ բարձրաձայնում, թե ես այսօր ինչ արեցի կամ օրվա մեջ քանի գործ արեցի, դա չի նշանակում, որ այն գործողության ազդեցությունը ստացած անձինք էլ դա չեն տեսել եւ չեն լսում։ Կարող են իրանք ուղակի, ես խորհուրդ եմ տալիս, ուղակի իրանք լռեն ու որևէ բան չխոսան։ Եթե պիտի խոսան, ապա իրենք ավելի շատ կտուժեն, որովհետև ստիպելու են, ես օր-օրի հաշվետվություն ներկայացնեմ 2018 թվականի հունիս ամսից սկսած,
թե ինչպեսի գործողություն եմ ծավալել եւ հետո նաեւ կանդրադառնամ մինչեւ 2018 թվականի հունիս ամիսը սկսած թե ես ինչպես եմ ապրել որպես անձ, ինչպեսի հասարակական գործունեություն եմ ծավալել եւ ով են եղել իրանք առհասարակ։ Տիկին Հովսեփյան, Վարդան Աթաբեկյանը եւ դուրս եկավ քայլի խմբակցություններ եւ անիշխանական պատգամավորներ, որոնք գնացին նրանց տանը, դուրս քանչեցին ինչ որ հարցեր էին ուզում, հաշիվներ էին պահանջում։ Եղել է նման դեպք ձեզ հետ, որ դուք ձեր խոսքում նշեցիք, որ քեն են քշում, նման ինչ որ գործ ընթացած գործողություն ձեր հետ պատմած եղել է թե ոչ։ Չի եղել եւ չի էլ լինելու։ Իրանք չեն էլ կարող դա անել, որովհետեւ նորից եմ կրկնում իմ վարքագիծը, բոլորի վարքագծից հստակ տարբերվել է եւ չեն կարող ինձ հետ նման կերպ բարվել, ոչ էլ բնականաբար սերս է թույլ տալիս, որ գան ինձանից հաշիվ պահանջեն, թեև իրենց պրիմիտիվությունը արդեն դրան է կդրսի։ Իրանց քեն քշելը կլինի հետեւյալը, որ ինտերվյուների ժամանակ անհարկի իմ անունը տան կամ այ այսպես կառավարության հարցի պատասխանի ժամանակ արդեն երկրորդ անգամ հարցից պատասխան չտան։ Այդ խնդիրը ինչի վերաբերում, այդ խնդիրը իրենց վերաբերում եւ ժողովրդի խնդրին պատասխանելու իրաց անկարողությանը։ Ինչ արել են արդեն 2.5 տարի եւ հիշում եք, որ պարբերական սկզբունքով երևի չկա կառավարության հարցի պատասխան, որ բոլոր ժամանակներում ես հարցերը բարձրացրած չլինեմ, բարձրաձայնած չլինեմ, հենց ժողովրդի կարիքներից ելնելով։ Երբ հայտնում էին դուք լարված հարաբերություններ ունեիք թիմակիցներից որոշների հետ։ Որևէ մեկի հետ լարված հարաբերություններ չեմ ունեցել, իհարկե եղել են խնդիրներ, որովհետև ես շատ չեմ, այսպես ասած, կարևորում նման հարաբերությունները, այսինքն եղել են թեժ բանավեճեր, որից հետո ես անցում եմ կատարել։ Եվ իհարկե քայլին կողմից է եղել անցում կատարելու, եթե անգամ փորձել եմ վիրավորել կամ իրենց շատ սխալ պահել։ Էլի եմ նույն հարաբերություններով, եթե անգամ փորձում են այս ճանապարով այնպես անեմ, որ բաղը ես անցնեմ իրենց չողջունեմ, ես միևնույնն է ողջունելու եմ, որ իրենք հիշեն, որ իրենք հայ են եւ դեռ այս երկրի իշխանությունն են։ Հովսեփյան, այս նորը իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ է գնահատվում, ավելի Նիկոլ Փաշինյանը լինելու վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարը, սա չի ենթադրում, որ կգերակրի վարչական ռեսուրս եւ առհասարակ ձեզ համար ընդունելի է, որ պատերազմի պարտություն կրած ղեկավարը ընդդուցներում դառնա վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար եւ գլխավորի նախագահական ծառայության։ Այդ մասին ես բավականաչափ արդեն խոսել եմ, չեմ ուզենա նորից անդրադառնամ, կթողնեմ ժողովրդի ընտրությանը եւ խղճին, եւ նաեւ հույս ունեմ, որ մի օր այդ կոտրված ողնաշարով ազգության առաջ ամեն մեկ իր ընտրությունից հետո կտա պատասխան։ Տիկին Հովսեփյան, մի հատ ավելի ներողություն, իշխանությունը պնդում է, որ օրինակ մարզերում իրենց շատ լավ են դիմավորում, նրանց հարգում են, վստահություն կա, դուք էլ օրինակ Շիրակի մարզն եք ներկայացնում, ի՞նչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանի եւ իր թիմի նկատմամբ վստահությունը իրոք այդքան մեծ է։ Մարզերում թիմի մասին անգամ չեն խոսում, որովհետև թիմի եզակի անձանցից են տեսել բարոյական վարքագիծ, մասնավորապես մեր մարզում, իսկ ինչ վերաբերում է հենց կոնկրետ Նիկոլ Փաշինյանին, կարող եմ վստահեցնել, որ այո, կան massաներ, ովքեր որ հենց միայն անհատապաշտությամբ միայն խոսում են Նիկոլ Փաշինյանի մասին եւ դա անհերկելի է եւ պետք է ընդունենք որպես իրողություն։ Ինչ վերաբերում է թիմի գործունեությանը, ապա Շիրակի մարզում մենք ունենք արդեն 6 պատգամավոր, հա, իմ քայլի խմբակցությունից, չէ, 5 պատգամավոր, ես դուրս եմ եկել։ Ես խորհուրդ կտամ, դուք ինքներդ հարցում կատարեք եւ պարզեք, թե որ պատգամավորը ինչպես է իրեն դրսեւորել, ես չեմ ուզենա որևէ կերպ գնահատել։ Չէ, իրենք ասում են մեսեջ շփումներում, ժողովուրդը իրենց աջակցությունը մեզ ցույց է տալիս, մենք տեսնում ենք։ Հիմա դուք էլ եք շփում Շիրակցիների հետ։ Նրանք ինչ են ասում, ձեզ հետ շփող բնակիչներն ինչ են ասում։ Ես նման հարց չեմ քննարկում, ինչու, որովհետեւ քանի որ չեմ պատրաստվում այս պահին մտածել քաղաքական ճանապարհ անցնելու, իսկ Նիկոլ Փաշինյանի քաղաքական ուղին այլևս ինձ առհասարակ չի հետաքրքրում, որ հետաքրքրվում։